Բարի երեք, հանրային հեռուստաընկերության եթերում գտնված Երազն է։ Իմ այսօրվա հյուրի խանութպան պապի հաճախորդը Չարլի Չապլինն էր, իսկ նրա զրուցակից ավակ ընկերը Երվանդ Քոչարը։ Նա նկարում, լուսանկարում և թղթին է հանձնում իր չափածո մտքերը։ Իմ այսօրվա հյուրը Սամվել Սևադան է։ Բարև ձեզ, համեցեք։ Սամվել, որտեղ էին հանդիպում ձեր պապը և Չարլի Չապլինը։ Ահա, դա լավ պատմություն է։ Կպատմեք։ Որտեղ էին հանդիպում։ Պապը 12 թվականին ընկերների հետ գյուղից որոշում է գնալ օտարություն, փող աշխատելու։ Եվ այնպես է պատահում, որ ուշանում են նավից, իսկ այդ նավը Տիտանիկն էր։ Եվ արդեն լուրը գալիս է գյուղ, որ Գրիգորը, Գիրքորը, ինչպես իրան ասում էին, ընկերների հետ խորտակվել է, կործանվել է ջրի տակ։ Եվ սկում են, բայց իր կինը չի հավատում, սպասում է։ Սպասում է, ինչև Գրիգորը իսկապես վերադառնում է 5 տարի հետո։ Հաջորդ նավով գնում են Միացյալ Նահանգներ և Հոլիվուդում պապը սխանութ է բացում հացի։ Իսկ այդ ժամանակ Չարլի Չապլինը, երիտասարդ Չապլինը նոր սկսել էր արդեն իր կարիերան, հայտնի էր դարձել և նա միշտ պապիս խանութից է հաց գնել, որովհետև պապս պատմում էր այդ մասին, ես լավ հիշում եմ այդ պատմությունները, շատ մանրամասն ու շատ սիրելով էր պատմում ու 5 տարի մնալուց հետո վերադարձել է Հայաստան արդեն ուրիշ ճանապարհով և միացել իր ընտանիքին։ Ձեր ընտանիքում նման հետաքրքիր պատմությունները շատ են, բայց այսօր հիմնականում խոսենք ձեր կյանքի պատմությունից։ Եթե դեմ չեք, ուրեմն սկսենք։ Սկսենք։ Սկզբում վրցին, հետո ֆոտոխցիկ, հիմա էլ նաև գրիչ։ Հույզեր ու տրամադրություն հաղորդելու համար արվեստի տեսակը կապ չունի, մեկը մյուսին չի խանգարում, հակառակը Սամվել Սևադային օգնում է։ Գյումրեցի բարձրաստիճան ոստիկանի ընտանիքում 5 երեխա էին, մայրն էլ հասարակ յուղացի։ Ամենասպասված հյուրն ընտանիքում Գիրքն էր։ Տուն մտնելուց մեկ շաբաթ անց Գիրքը մաշվում էր։ Բոլորը հերթով կարդում էին, իսկ նկարելը քերուց ժառանգած շնորհքն էր։ Շինարար էր, բայց մանրանկարչի գործ էր անում քարի վրա։ Սամվելին էլ օգնում նկարել, հետո էլ վերցրեց ու տարավ նկարչական դպրոց։ Հիմա ինքն է նկարել սովորեցնում։ Սկզբում Աբովյան քաղաքում էր նկարչական դպրոցի տնորեն, հետո Միացյալ Նահանգներում հիմնեց իր սեփական արվեստի դպրոցը, հիմա էլ նույնը շարունակում է Երևանում։ Սկալ եմ անել, մի անգամ ես սկզբից սկսել էի բուճրբաները նկարել, բայց ինքը ասաց, որ պետք է ֆոնը անենք, հետո նոր բուճրբաներ։ Սևադա Արտ Ստուդիայում այսօր դասավանդում է, ապրում, նաև նկարում ու լուսանկարում։ Տեղեկատվական տեխնոլոգիաներն էլ օգնում են կրճատել Հայաստան-Ամերիկա հեռավորությունը։ Ընտանիքի անդամների հետ այսպես է շփվում, իսկ նոր տարին միասին են դիմավորում, Ամերիկայում հայկական նոր տարի են նշում։ Ծանվել, ինչ կապ ունեին ձեր ծնողները նկարչության հետ, արվեստի հետ։ Ծնողներս կապ չունեին, հայրս ոստիկաներ, ինչպես արդեն ասեց, պապս վաճառական էր, իսկ բայց մյուս մայրական կողմից քեռիներս էին, շինարար և նկարում էր մեծ քեռիս, շատ լավ էր նկարում, ամենդրեց իմ մոտ պես է տպավորվել, բայց իր սարկաստները մինչև հիմա կան, որպես վկայություն ինքը չկա իհարկե, և սովորեցնում էր ինձ փոքրուց սովորեցնում էր, հետևում էր, այդպես մինչև որ ես մի քիչ մեծացա ու արդեն ստերևույթին այդպես կանխորոշված էր կամ չգիտեմ, այդպես ստացվեց, որ ինձ տարան նկարչական դպրոց, ես շատ սիրով էի գնում, Լենինականի նկարչական դպրոցը շատ հայտնի էր այդ ժամանակ, Մերկուրովի անվան, և լավ ավանդույթներ ունեցող դպրոց էր, այդպես կոնկուրսով էին ընդունում, այդ աստիճանի լավ համբավուն էր էլ դպրոցը, և 4 տարի ես սովորեցի այդ դպրոցում, ավարտեցի։ Եվ արդեն պարզ էր, թե ինչ մասնագիտություն։ Հա, արդեն շատ հստակ էր ամեն ինչ։ Իսկ ինչպես էր այդ ամենին վերաբերվում ձեր հայրը, որը ոստիկան էր, և գուցե վերաբերմունքը այդ տարիներին նման մասնագիտության նկատմամբ այդքան էլ հուսադրող չէր։ Մեր տանը մենք 5 երեխա էինք, շատ էինք, և այդպես դժվար էր բոլորի համար էլ։ Մի սեղան ունենք, որի շուրջը և հաց էին ուտում, և հյուրերը, և մենք, և նկարում ենք, և 5 երեխայով դաս էինք սովորում,
Այդպես այդ մի սեղանն էր մեր ամեն ինչը, բայց մենք հասցնում ենք դա հետաքրքիրը։ Իհարկե կրվներ էլ էր լինում տանը եւ գրքի համար եւ նստելու տեղի համար այդպես, բայց հասցնում ենք։ Լավ էր վերաբերվում հայրս։ Երբեմն պատահում էր, որ այդպես ոնց որ դեռ շատ ենք, մեկս մեկից խանգարում ենք, կրվում ենք իրար հետ, իհարկե վիճում ենք ամեն ինչի համար էլ։ Հատկապես գրքերի համար ենք շատ վիճում երեխեքով։ Մեկը ասենք անգլուխ ձիավոր ենք կարդում, այդ անգլուխ ձիավորը կրվի բուն էր դառնում մեր տանը, որովհետև բոլորը հենց պատմում ենք, կարդում սկսում ենք պատմել, հետո այնպես ասում ենք, չպատմես, ես պիտի կարդամ, հլը մի պատմի, բան, այդպես հետաքրքիր, Շերլոք Հոլմս ենք կարդում, սկսում ենք դիտմամբ պատմում ենք, որ այդպես։ Ուսանողական տարիներին արդեն Գյումրիից տեղափոխվեցիք Երևան եւ ապրում էիք հանրակացարանում։ Բեղմնավոր շրջան էր դա ձեզ համար, թե։ Շատ։ Հետաքրքիրն է, որ ես հանրակացարանում, որ սկսեցինք ապրել, 7 տղա էինք մի սենյակում, սարսափելի նեղվածք էր, այդպես մի մաճակալ, մի փոքր տմբուչկա կողքին, որի մեջ հազիվ գրքերն էինք տեղավորում, այսինքն նկարչական իրերը, բաները մաճակալի տակն էր ամեն ինչ, ինչ որ նկարում էին։ Ստիպված դիմեցի հանրակացարանի պարետին այդ ժամանակ։ Երկու աղջիկների զուգարան կար, մեկը տվեցին ինձ։ Ես իրանց համար պատի թերթերը բաները նկարում էի, օգնում էի իրանց, էլի։ Ինքն էլ ինձ այդպես լավություն արեց, մի զուգարանը փակեցին, տվեցին ինձ, այդ զուգարանը իհարկե մասը, որտեղ որ տուալետներ, իսկ ես մյուս ավելների բանի մասը կտրեցին, սարկեցի արվեստանոց։ Ճիշտ է, ծիծաղում էին իմ վրա բոլորը, բայց ես բանի տեղ չէի դնում։ Դրա փոխարեն մի տարի, երկու տարի չանցած ես արդեն անհատական ցուցահանդեսներ սկսեցի բացել Երևանում, այսինքն աշխատում էի, էլի ուզում եմ ասել, շատ բեղմնավոր էի աշխատում։ 72 թվին արդեն տեղափոխվել էի Գեղարվեստի ակադեմիա, այնտեղ ճարտարապետների միության մեծ դալիճում մեծ ցուցահանդես արեցի, որին ներկա էին մեր այն ժամանակվա բոլոր նշանավոր նկարիչները եւ շատ հաջող ցուցահանդես էր ինձ համար։ Եվ այդպես ես մտա, ինչպես ասում են, ասպարեզ մտա, բայց այնպես մի բան կատարվեց, որ քանի որ ես Սամվել Գրիգորյան եմ, իսկ ես ես դա եմ ուզում հարցնել, ինչպես է Սամվել Գրիգորյանը դարձել Սամվել Սևադա։ Հա, դե այդ ժամանակ շատ Սամվել Գրիգորյան նկարիչներ կային եւ երիտասարդ եւ տարիքով։ Այժմ ժամանակ նկարիչ։ Ես բան արեցի, ես թերթերին, քանի որ շատ նկարներ էի նկարում, ամսագրերին, գիտություն եւ տեխնիկա, ոզնի, գարուն, առողջապահություն, այդ ամսագրերը ձևավորում էի եւ գրվում էր նկարը Սամվել Սևադայի, Սամվել Գրիգորյանի։ Հետո պարզվում էր, որ կողքերից լսում էին, որ ինչ-որ մարդիկ իրանք իրանց վրա էին վերցնում, այդպես, դե ամբիցիոս երիտասարդ, ինձ շատ դուրս չեկավ դա, մտածեցի, որ ավելի արտիստիկ անուն վերցնեմ եւ սկսեցի բան անել, պեղել։ Որտեղ։ Շատ երկար չպեղեցի, գտա շուտ, որ Միջնադարյան, այդպես մենք իշխանական տոհմ ունենք, չէ՞, Սևադաների։ Սահակ Սևադա, հիշում եք, Մուրացանի մոտ։ Եվ ես տեսա, որ անունից այդ բարեհնչուն է շատ եւ համել արտիստիկ, շատ արտիստիկա, շատ հիշվող է, կարճ է, դիպուկ է, ՍՍ եւ այլն։ Այդպես շատ հարմար էր եւ 72 թվականի ցուցահանդեսը սենց ստորագրեցի բուկլետը, կատալոգը, որ լույս տեսավ, արդեն Սամվել Սևադա։ Բայց Գրիգորյան ազգանունը պահել եմ իհարկե, անձնագրով էլ։ Հենց այդ տարիներին էր, որ Երևանում կարելի էր հանդիպել Երվանդ Քոչարին։ Ինչպես եք հիշում ձեր հանդիպումները նրան։ Ոչ միայն Երվանդ Քոչարին, այլև այդ ժամանակվա բոլոր արվեստագետների հետ ես շփվում էի, որովհետև Լևոն Ներսիսյանի, հա, որովհետև շատ հետաքրքրասեր էի բնույթով, այսինքն հետո կարդացող էի, այնպես էր, որ ասենք հիվանդագին է ընդունում մի բան, եթե ասենք շրջանանում նստած են եւ Լևոն Ներսիսյանը եւ Քոչարը եւ բոլոր արվեստագետները այդ ժամանակվա խոսում էին, ասենք, քաղաքականությունից, արվեստից, բանից, եթե ես չհասկանայի, թե ինչի մասին են խոսում, շատ վիրավորական էր ինձ համար։ Եթե ասենք, այդ գիրքը չէի կարդացել, ես պիտի գնայի գիշերը գտնեի այդ գիրքը, կարդայի, որ առավոտը գայ նստեի արդեն հասկացողի, հասկանայի, թե ինչի մասին։ Բայց այդտեղ էլ արդեն ուրիշ գրքից էին խոսում։ Այդպես։ Բայց հենց դա մղիչ ուժ էր, իսկ Քոչարը ամեն առավոտ գալիս էր Սկվազնյակ, ես առավոտները շուտ էի գնում, դասի էի գնում Գեղարվեստի ակադեմիա։ Մինչև դասի գնալը, դե առաջի դասերը միշտ քաղաքական դասեր էին լինում հիմնականում, ասենք պարտիայի պատմություն, բան, որից կարելի էր փախնել, նստում էին ավելի հետաքրքիր դասեր ինձ համար Քոչարին լսելը, որովհետև Քոչարը այդպես նստում էր ու դանդաղ սկսում էր պատմել իր Փարիզյան կյանքը, կարող է մի քիչ էլ չափազանցնում էր սիրուն էր արտիստիկ ձևով, այդպես պատմում էր էլ իր պատմությունները, ես էլ լսում էի եւ միշտ ինձ ասում էր, Բալիկ ջան, դու ջուտակ Ջուտակը հարես, ասում է, չէ, մայստրո, նկարիչ եմ, երեք ասեցի, բան, հա, ճիշտ եմ։ Այ 20-րդ դարի 90-ականներին դուք մեկնեցիք Միացյալ Նահանգներ։ Ուղղակի շատ էի ուզում աշխարհ տեսնել։
Ընդհանրապես իմ պապիս թորնեմ, չէ՞, այդպես դուրս եկա, որ ասի առաջինիսկ հնարավորության դեպքում, այսինքն այնտեղ ազգականներ ուներ կինս, 80-ի սկիզբն էր, մենք վիզա ստացանք, դիմեցի եւ որոշեցի գնանք Միացյալ Նահանգներ, այդպես մի քիչ արկածախնդրություն էր առածած, բայց կյանքում շատ բաներ կա, որ ինքդ չես կարող թելադրել դրվածքը իրերի, դու իրանք իրանց կյանքը ոսում է եւ շատ բան քեզանից անկախ է լինում։ Եվ չեմ էլ փոշմարել անկեղծ ասած, որովհետեւ իսկապես հետաքրքիր էր, կյանքս փոխվեց, հետո երեխեքիս համար էլ կյանքը ուրիշ կյանք մտան։ Միակ ցավալի բանն է նա, որ բոլորն էլ ուզում են վերադառնալ, առայժմ ես մենակ եմ վերադարձել, բայց դե մնալու տեղ, ապրելու տեղ չունենք դեռ ստեղ բան եւ այլն, այդպեսի դժվարություններ կան, բայց առանց մասնագիտական առումով գացել են այնտեղ։ Այո, լավ են զգում իրենց մասնագիտական առումով։ Կրկին ընտրել են արվեստի ուղին։ Այո, դե իրենք մեծացան արվեստի մեջ, քանի որ իմ տանը մեր տանը բոլոր արվեստագետներ էին գալիս անընդհատ, երբ որ ես դեռ շատ երիտասարդ էի սովետի ժամանակ, որ նկարչական դպրոցի տնօրեն նշանակեցին ինձ եւ բնակարան տվեցին 4 սենյակ, մի սենյակը լավ էր որպես նկարիչ եւ այնպես էր, որ արդեն ես լավ մի տարվա մեջ վերանորոգ մի տարի տվեց այդ տունը, իմ ձեռքերով վերանորոգեցի շատ լավ եւ երեխեքս լավ ուսում ստացան եւ երաժշտական դպրոց էին գնում եւ նկարչական դպրոց, այնպես արվեստի մեջ էին եւ իմ տունը այն ժամանակվա բոլոր արվեստագետները հավաքվում էին հիմա եւ ինչով առավոտ նստում էինք, երգում էինք, խոսում ենք արվեստից, այդպես է երեխեք այդ արվեստի մեջ մեծացան։ Նախշիկս արվեստաբան է։ Տղաներս երկուսն էլ գնացին այդպես երաժշտական կրթություն ստացան եւ երկուսն էլ գրում են երաժշտություն, բազմաթիվ CD-ներ ունեն։ Մեծը հետո Արտակը սկսեց ֆիլմեր նկարել։ Եվ հետո դիզայնով է զբաղվում, լավ նկարում է, ամեն ինչ անում է։ Գիտեմ, որ համագործակցել է նաև Apple-ի հետ։ Ինչով հիմա։ Apple-ը լավ աշխատանք է կատարում, նրանց հետ պայմանագիր ունի, եւ հայկական երաժշտական գործիքները տարածում է ամբողջ աշխարհում iPhone-ի միջոցով։ Այսինքն iPhone-ը iPhone-ի վրա կարող են նվագել, եւ դա վաճառում է Apple-ը, այդ ծրագրերը վաճառում է, շատ էժան է եւ աշխարհի շատ երկրում։ Ինչպես է կոչվում այդ ծրագրերը։ Այ կոչվում է iDuduk, iShvi, iDahol եւ մի հատ ճապոնական iDahol։ iDahol։ Եվ հա հետաքրքիր է, նվագելու ժամանակ էկրանին գալիս են հայ նկարիչների գործեր։ Հա։ Միջալից իմ գործերից էլ է դրել, իհարկե խնամություն արել, որ իր այդպես, բայց մեր արվեստի գործերը այդ նվագելու ժամանակ գալիս են iPhone-ի էկրանի վրա, շատ հետաքրքիր բան է։ Երեխաները մնացին այնտեղ, բայց դուք վերադարձաք Հայաստան եւ այսօր ստեղծագործում ապրում եք Հայաստանում։ Վստահ եմ, որ շատ հետաքրքիր երեկոներ եք ունենում ձեր արվեստագետ ընկերների հետ, բազմաթիվ են այն մարդիկ, ովքեր իրենց դեմքն են վստահել ձեզ եւ նաեւ ձեր լավագույն ընկերներն են։ Ճիշտ է, ես այնպես ստացվեց, որ հենց Միացյալ Նահանգներ հասա, ոնց որ փոշմանեցի, որովհետև կարոտից շնչայեղձ էի լինում իսկապես, եւ այդ ժամանակ այդ տարիներին հետաքրքիր բանաստեղծություններ էի գրում Հայաստանի մասին, այդ կարոտի մասին, բան եւ այդպես ասած տարապում էի, աչքերս բաց, այդպես առաստաղին հառած էի քնում, այդ ուղղակի չէի դիմանում, մինչեւ որ ես գրին քարտ ստացա, հենց ստացա, թե չէ Հայաստան, ու դրանից հետո ամեն տարի, տարեկան մի անգամ, երկու անգամ ես աշխատում էի, որ Հայաստան գամ, ես փող աշխատում էի, ոչ թե ապրելու համար, աշխատում էի, որ Հայաստան գայ։ Եվ ճիշտն ասած, իմ գործերս այնտեղ լավ էին, որովհետև ես անմիջապես նույն տարին նկարչական դպրոց բացեցի։ Բացի դրանից աշխատանքներս շատ վաճառվում էին, շատ եւ լավ ցուցանդեսներ էի անում տարբեր պատկերասրահներում եւ Beverly Hills-ի ամենաթանկ պատկերասրահներում լավ ցուցանդեսներ էի անում։ Այնպես ամեն ինչ նորմալ էր ընթանում, բայց անընդհատ Հայաստանը ինձ տանջում էր։ Հետո 2005 թվականին ես արվեստանոց ստացա Երևանում, մեր այն ժամանակ մասիվի թաղապետը Մկրտիչ Մինասյանը, որ հիմա ազգային ժողովում է, այդպես ուղղակի շատ հետաքրքիր ժեստ արեց, իմանալով, որ ես արվեստանոց չունեմ, իր տարածքից մի արվեստանոց հատկացրեց ինձ, որը ես բացեցի մանկական նկարչական դպրոց եւ մինչեւ հիմա աշխատում եմ այդտեղ երեխեքի հետ։ Նրանք, ովքեր հանդիսանում են այս պահին ձեր սաները, փոքր անակնկալ են ձեզ համար պատրաստել։ Այո, ես կուզեմ այդ անակնկալը սիրով ձեզ ցույց տալ։
սաները, որոնց է դուք ամեն օր շփվում եք, պատկերել են ձեզ։ Չգիտեմ, սա անակնկալ կլինի ձեզ համար, թե ոչ, բայց ահա այսպիսին են նրանք ձեզ տեսնում, օրինակ։ Շատ լավն է։ Ձեռագրերից կարող եք ճանաչել ով ով է։ Թե մոտավորապես։ Սա մեկնվեր։ Շատ շնորհակալ եմ։ Հետո գրված է հետևում։ Այո, Պարթևի։ Սամվել Սևադան կարող է լինել այսպիսին նույնիսկ։ Ճիշտ է։ Ինտես եմ լինում։ Գլխակներ եք տնում։ Գլխակներ շատ ունեմ, կոլեկցիա ունեմ։ Օ։ Նա նաև կարող է լինել այսպիսին։ Ակնոցներ եք։ Ահա դասի ժամանակ, ճիշտ է։ Բիթլների ոճով։ Այո։ Նա նաև կարող է լինել ահա այսպիսին։ Հա, այդ իմ գլխարկներից մեկն է։ Իմ ջերմս էս գլխարկով մի ֆիլմում նկարվել եմ։ Այսպես դուք դասավանդում եք այս կերպարներով, նրանք դες այսպիսին տեսնում են ամեն օր եւ սովորական է սա նրանց համար։ Դե իրանք մտնում են իմ արվեստանոցի ամենից ընդհանուր տեղյակի։ Սամվել Սևադան կարող է լինել նաև այսպիսին։ Լավ, նա։ Մի ձեռքում ահա գունապնակը, մյուս ձեռքում ահա վրացին։ Նաև այսպիսին։ Ավաշ հատել եք էլի։ Այո։ Շատ լավ է։ Լուսինը, Լուսինը։ Կապ ունի Լուսինը շատ։ Ռոմանտիկ եք, երևի այդ առումով։ Եվ իհարկե, ահա։ Այս մեկը շատ լավ է։ Այսպիսին։ Այս մանեի գործն է, հինա։ Տեսնեմ, այո։ Շատ շնորհակալ եմ։ Սա ձեր սաների կողմից դες անակնկալ։ Շատ ինվերս։ Ստեղ կարող եմ դնել։ Իհարկե։ Եվ կարծում ճիշտ ժամանակն է այս պահին նաև տաղավոր հրավիրել ձեր լավագույն ընկերներից մեկին՝ մեր կողմից շատ սիրելի Շուշան Պետրոսյանին։ Բարևձ։ Համեցեք։ Բարևձ։ Սա մի զուգանակնկալն է։ Շատ լավ նկարում։ Այս ինչ ընկերություն է, նկարիչների թե արվեստագետների, արվեստասերների, արվեստի ծառաների, մարդկանց։ Այո։ Երևանցիների եւ լեննականցիների, անցախոսում լեննականի լեզվով զարմանալի։ Ես եմ խոսում իրենից լավ եմ։ Բայց կխոսա որ։ Ուշքս կերտա։ Բայց խոսիկ։ Մենք գիտենք որ Սամվելը պոկերի սիրահար է նաեւ։ Շուշան դու քել եք։ Չէ, ես բլոտիստ եմ։ Իսկ դուք։ Ես բլոտ չգիտեմ։ Ես մնա պոկեր գիտեմ։ Այս հարցում չբռնեց։ Մեր շփումները եզրը սկսում եւ ավարտվում է արվեստով ողակի։ Ճիշտ է։ Որոնք են այն հիմնական ողակները, այն հիմնական թեմաները, որոնց շուրջ դուք հաճախ վիճում եք մասնագիտական առումով։ Համարը թե չենք վիճում, Շուշան այդ վիճել չի լինի, որովհետեւ Շուշան այնքան մեղմ բնավորություն ունի, այնքան փափուկ, այնքան պլաստիկ է, այնքան որ այդ նրանը կարելի է զրուցելու, հասկանալ, ըմբռնել։ Փոքես ունեմ, չի եղել այդպես բան։ Ընդհանրապես չի եղել։ Ինչպես եք ծանոթացել այդ դեպքում։ Այո, շատ հետաքրքիր է։ Շուշանը թող պատմի։ Մենք ճիշտ ասած Ամերիկայի միացյալ նահանգներից ծանոթ ենք դեռ եւ ICQ-ով իմ մականունը Remedios էր, իր մականունը Troubadour։ Նախ դուրս եկա, որ մականունը Troubadour է, որովհետեւ այդպես չի լինում։ Աստված իմ, ասում եմ, կարող ես Սավերդի Troubadour օպերայի հետ է կամ հարասարակ այդ հրաշալի այդ սկամառողների այդ շրջանը, բալ իմ գիտцоղ մարդ է, գիտած գիտեցող մարդ է։ Ինտելեկտուալ դիալոգ էր, ինտելեկտուալ դիալոգ, որը շատ հետաքրքիր էր, որովհետև խոսում էինք արվեստի բոլոր ոլորտներից, երաժշտությունից, կերպարվեստից, բոլոր իզմերից, հա, դադայիզմից սկսված, ֆուտուրիզմից սկսված, իմպրեսիոնիզմից, մոդեռն pop art-ի ամեն ինչից։ Մեր խոսակցություն թեման արվեստն էր, դրա համար որ ասացիք, ամեն ինչ սկսվում եւ վերջանում է արվեստով։ Ինքը չգիտի ես ով եմ, ես չգիտեմ ինքը ով է։ Հետո բայց ես կարծեմ նկարած դրեցի, հետո ինքը արդեն գիտեր ես ով է։ Նկարը։ Ինչի՞ միշում այդ պահը, ոնց ասացիք։ Ես էլ չեմ միշում, ոնց է, բայց հետո։ Ինչի՞ միշում։ Այդպես խոսում ենք, բան վերջում արդեն ես գիտեի ինքը ով է, բայց ինքը չգիտեր ես ով եմ։ Ես էլ արդեն Հայաստան պիտի գայ։ Բանը ասացի, գրեցի որ Հայաստան եմ գալու, բան ինքը ասաց, բանը կուզեմ մի հատ, ասաց ինչ կուզես բերեմ քեզ համար, ասաց մի հատ DVD player եմ ուզում։ Ես այդ DVD player-ը բերեցի, բայց ես չտարա իհարկե։ Ընկերներիցս մեկի հետ ուղարկեցի։ Մի հատ մարդ եկավ, դուրս խփեց, ասաց սա ձեզ բարեկամի կողմից։ Բարեկամ։ Շատ մազալ էր, հետո որ Սամվելին տեսա, ես չէի կարողանում, ախր Սամվել Սևադանը, ավելի շատ պապայի հետ ընկերություն անող։ Դա։ Բայց
շատ լավ ընկերություն էր, շատ կարևոր էր։ Հարասարեք, մեկ-մեկ այդ վիրտուալ նույնիսկ այդ կապերը շատ հետաքրքիր են դառնում, որովհետև ավելի անկեղծ ես լինում, այսինքն ես իմ պապայի ընկերոջը հաստատ այդքան անկեղծ չէի լինի մշակույթի մասին, չէի ասի, որ օրինակ ես ինչ պոետին չեմ սիրում, մենք մի քիչ առաջ մի պոետից էինք խոսում, կվախենայի, որովհետև այդ պոետը շատ սիրված է եւ ընդունված է այդ պոետին սիրելը։ Ես միշտ ցածրաձայն եմ դասում, բայց իրեն նոր ասացի, ասի գիտես Սամ, չեմ սիրում ես պոետին, վայ ասես դու էլ հասկանես, բաներ կա, որ միջավայր Շուշանի հետ հետաքրքիր է, որ ասենք ինքը որպես երկչուհի ինձ համար ֆենոմենալ երկչուհի է եւ որպես մարդ էլ այդպեսին։ Ունակ ինքը շատ փափուկ բնավորություն ունի, իր հետ կարելի է ժամերով խոսել, նույնիսկ ժամերով լռել, չէ՞, մի քիչ առած դու ասացիր, հա։ Երբ որ մենք իսկապես կարանք նստենք իրար կողք, չխոսանք իրար հետ ոչ մի բան, բայց արդեն ամեն ինչ պարզ է, էլի հասկանալի, ինչպես մայր մոլորակը։ Երկելու հետ ինչպես եք։ Երկելուց առաջ մի փոքրիկ տեսարան ասեմ, իմ կյանքի երջանիկ ամառներից մեկն էր Շորժայում նկարիչների հանգստյան տանը, որ պապան, Սամվելը, ես, եղբայրս, դեռ այն ժամանակ փոքրս չկար, միայն մեծ զավակս, եղբայրս իր զավակները, եւ մենք բոլորս իրար հետ էսպես իտալական այդ թաղամասի նման կամուն այնպես առավոտից երեկո կամ նկարում էինք, երաժշտություն էինք լսում, միասին ինչ որ ուտելիքներ էինք սարքում, լողում էինք Սևան, այսինքն բոլորը էսպես, ու հետո երեկոյան որ նստում էին պապան ու Սամվելը, ու այդ իրանց հումորները, իրանց հիշողությունները, լրիվ ուրիշ զգացողություն էր։ Եվ այդ արվեստով խիտ օդը օդի պես անհրաժեշտ է։ Այո։ Եվ ես շատ բարձր եմ գնահատում մեր ընկերությունը։ Ապրես, ասեսը։ Վստահ եմ, որ նաև միասին երգում եք։ Ինչ գիտես։ Ես վերջերս արվեստագետները երբ միասին հավաքվում են, ինձ թվում է արվեստի բոլոր ճյուղերին անդրադառնում են։ Մեր տեսարանը երգելու է այդ օրը, որ ես վերջերս։ Ես վերջերս իմ արվեստանոցում հավաքվել էինք։ Շուշանը զանգեց ինձ, ասեց մաման ուզում է կան քեզ, ասի եկեք, դիտի ընդհակառակը շատ ուրախ կլինեմ, որովհետև մաման գրի քորս։ Եվ եկան արվեստանոց, դեպս նստեցինք սիրուն։ Սամը սկսեց երգել, ես միացա, մաման միացավ, այն ֆիլմի նման։ Ոնց որ հատուկ պարապած ունենք, հետաքրքիր էր։ Որ հատուկ պարապենք, երևի դա չէր ստացվի։ Որն էին երգում, ջաղացս պատիկ-պատիկ չէ՞ կարծո։ Դե այդքան խոսել։ Բայց դու էլ պիտի միանաս մեզ։ Խնդիր չկա, ես տեսարանների միջոցով կապահովեմ տեսահոլովակի ռեժիսուրան։ Ինչ երկեն։ Դա դու սկսի, որտեվ դու նկարիչ ես։ Ջաղացս պատիկ-պատիկ աչերդնրան հատիկ, ամեն քեզի տեսնելիս, համ համ բարձում, համ զատիկ, ամեն քեզի տեսնելիս, համ համ բարձում, համ զատիկ, ջաղացս ման եմ տվել, սիրել եմ յան եմ տվել, յոթը տարի սիրություն, մեկ օր պայման եմ տվել, յոթը տարի սիրություն, մեկ օր պայման եմ տվել, ջաղացս մանի մանի անուշկունս կտանի, իմ յարը հանդում չոլում, իմ կունը ոնց կտանի, իմ յարը հանդում չոլում, իմ կունը ոնց կտանի։ Ջան Շուշան։ Բրավո։ Ես հատուկ չէ երգում, որովհետև երկու Սևադա շատ քիչ են տեսել։ Իհարկե։ Արդեն պատկերացրեցինք, թե ինչպես են անցնում արվեստագետների, հատկապես ձեր երգերը։ Հա, ես մի հատ հին երգարան ունեմ, 50 տվի։ Շուշան շատ ուրախացավ այդ երգարանը տեսավ։ Այդ երգարանը բայց ամբողջ կյանքում ինձ հետ է եղել։ Սամվել, այ կանանց հանդեպ ձեր ոչ անտարբեր լինելը երբեմն ձեզ որոշ փորձությունների առջև է կանգնեցնել։ Հետաքրքիր է, փոխել են ձեզ այդ փորձությունները որպես մարդ։ Հա, մի քիչ խելք եմ ավակել։ Կարելի ասել, որովհետև դե ինչ ես ծիծաղում։ Որպես արտակի տարեկից մարդ կարամ ծիծաղեմ։ Ինքդ էլ կծիծաղես։ Հա, դա ինքդ էլ կծիծաղում։ Չէ, նորմալ է։ Ինչ պիտի լինի, որ եղել են։ Ինչի համար ես արժնում, գոհար։
Բայց փորձությունները ֆոտոներից ես զգացել։ Հա, ֆոտոներից։ Հրաշք են, չէ՞։ Չգիտեմ թե ինչպես ես զգացել, ես ֆոտոների մեջ միշտ բարձր գնահատում եմ Գնամեծար Սևադային, որովհետև դա շատ հետաքրքիր եւ շատ գեղեցիկ ծառայություն է կնոջ գեղեցկությանը։ Վստահ եմ, որ դուք ունեք ձեր գաղափարախոսությունը կապված կնոջ մեծարման հետ։ Դա մի ժամանակ սիրահարվում է իհարկե։ Հիմա չեմ հասցնում էլ սիրահարվել, որովհետև բանա հիմա շատ եմ նկարում ավելի։ Առաջ, ասենք որ այն ժամանակ ֆոտոյով չէի զբաղվում, գեղանկարչությունները, պետք է միջով չսիրահարվես, չես կարող նկարել, այդպես է։ Հապասել էր դասաս։ Խորապես սիրահարվում էի, բայց հետո նկար ավարտելուց հետո, ինչպես չգիտեմ, շատ նկարիչներ կան, որոնք հիվանդանում են իրենց նկարներով, ես չեմ հիվանդանում։ Ես նկարը որ ավարտում եմ, արդեն իմը չի։ Արդեն ուրիշին է, ես կարամ նվիրեմ, կարամ վաճառեմ այդ նկարը, սկի պետք չի էլի։ Բայց դա չի նշանակում։ Իհարկե այդ ժամանակ սիրահարվում է, հետո անցնում է։ Իսկ ինչու՞ է պայմանավորված այսօր ձեր միայնակ ապրելը։ Հոգնել եք, թե վայելում եք պարզապես ձեր կնոջ քթասրտությունը։ Երկրորդ ավելի ճիշտ է, բայց դա մի պայման է մենակ, այդ ձեր ասածը, որովհետև իհարկե կինս շատ մեծահոգի է, սարսափելի, եւ ամբողջ կյանքում այդպես եղել եւ սկանչելի էակ է ինքը, զարմանալի, որին շատ եմ սիրում, ես իրեն, եւ գեղեցկուհի։ Այո, նաեւ գեղեցկուհի է կինս։ Գեղեցիկ զավակ։ Եվ միշտ այդպես է եղել։ Բայց խնդիրը նրանումն է, որ ես իսկապես հիվանդացած եի Հայաստանով եւ առանց Հայաստանի հնարավոր չէր ապրել, բայց միասին ամբողջ ընտանիքով վերադառնալ անհնար էր, որովհետեւ կամ ես պետք է մնայի այնտեղ, կամ չպետք է գայ էլի ես։ Բայց դի սաբարանցին ինչ ասում։ Ուզում թեթևացնել մի քիչ այս դրամատիկ թեման։ Աբարանցին ասում են, որ իմանանք թորնունալը sense լավ բան է, երեխա չենք ունենա։ Թողնի են հրեշտակներին։ Տեսել ես իրենց նկարները, ֆանտաստիկ են։ Ամեն մեկը մի նախշ, ամեն մեկը մի զեյթունի աչուկներով։ Ես ինքան լավ եմ հասկանում, որ մաման պիտի իր զավակների կողքին լինի եւ թորների, որոնք որ շատ շատ քաղցրեն։ Բայց ես էլ որոշեցի մի քիչ զոհել այդ բանը, բայց հանուն այդ սիրով, որ ես ունեմ Հայաստանի նկատմամբ եւ չեմ կարող առանց այս դուք գիտեք, որ ես ամեն եթե ոչ ամեն օր գոնե շաբաթը մի 3 օր ես շրջում եմ ամբողջ Հայաստանով մեքենայով եւ նկարում եմ անընդհատ Հայաստանից տասնյակ հազարավոր լուսանկարներ եմ արել արդեն, որոնք ես սիրով տրամադրում եմ եւ անվճար տրամադրում եմ բոլոր նրանց, ով որ դրա կարիքը ունի, այսինքն գրքեր են հրատարակում կամ տարբեր տեսակի մատենաշարեր են անում բան, որտեղ Հայաստանի տեսարան պետք է, նույնիսկ արտասահմանցիները խնդրում են, ես տալիս եմ անվճար, մենակ թե դա տարածվի, մարդիկ ունենան։ Դրա համար ես ինձ շատ լավ եմ զգում Հայաստանում, շատ, ուղղակի նորից եմ կրկնում, Միացյալ Նահանգներում ես ունեի շատ լավ դպրոց, իմ ջալոս ես 5 տարի խաղում եմ 7 շտոք ձեկ ակդայում կապիտան էի։ Գիտեմ, Սամյան, ես եղել եմ ձեր խաղը։ Լավ շրջապատ, լավ ընկերություն, ամեն ինչ շատ լավ էր, բայց իմը չէ, շատ օտար մի տեսակ, այդ քաղաքավարությունը, այդ մաքրությունը, այդ խաղաղությունը, այդ փողոցների բանը ինձ չէր բանանում, չէր բավարարում, սիրում եմ ես Հայաստանի հախուռն կյանքը։ Լավ, այսպես փոքր պրովոկացիոն հարց տամ Շուշանին։ Շուշան, դուք Սամվել Սևադային առաջին հերթին ընկալում եք որպես գեղանկարիչ, թե լուսանկարիչ, որպես ընկեր։ Որպես ընկեր, միանշանակ։ Միջոցը շատերը կան, որ ինձ որպես լուսանկարիչ ընտրեմ, դրա մեջ ես ոչ մի վերաբերական բան չեմ տեսնում։ Ուղղակի ես չեմ ուզենա բաժանել, որովհետև մարդիկ բաժանում են, ասում են լուսանկարիչ կամ գեղանկարիչ կամ բանաստեղծ։ Ես արվեստի մարդ եմ, ես գիշերները եւ նկարում եմ, եւ լուսանկարում եմ, եւ բանաստեղծություններ եմ գրում, եւ այդ ամեն ինչը երկելով եմ անում, այսպես կոպիտ ասած, այսինքն դա իմ կյանքն է, ես 24 ժամ դրա մեջ եմ։ Նույն պատասխանը ես եմ ուզում տալ։ Երբ ինձ հարցնում են՝ դու ավելի շատ երգչուհի ես թե նկարիչ, մարդիկ միշտ իրավունք են վերապահում իրենք իրենց պատասխանելու։ Ես չեմ կարող, որտեվ ես գիտեմ ինչ նուրբ են եւ նկարչությունը, եւ երաժշտությունը, եւ ֆոտոնկարչությունը։ Եվ եթե ես հիմա ասեմ սա, այն մեկը կվիրավորվի։ Գուցե Սամվելը դրան նորմալ պատասխանի, որտեղ մենք սովոր ենք, մենք կոփված ենք այդ հարցերից, բայց ես այնպեսի թրթիրով եմ վերաբերում եւ երաժշտությանը, եւ նկարչությանը, եւ գրականությանը, որ ի դեպ առաջին ընկնդիրս եղել է Սևադան։ Առանց մեկը մյուսին չեն կարող ապրել։ Մենակ նրանք չեն կարող իսկապես, որտեղ մեկը մյուսին լրացնում են։ Հիմա ի՞նչ է նշանակում լավ լուսանկարիչ։ Ուզում եք աշխարհի յուրաքանչյուր լավ լուսանկարիչին հարցրեք, կամ նրան գնահատողներին հարցրեք, արդյոք ինքը լավ նկարիչ է, թե ոչ, կասեն իհարկե, լավ նկարիչ է, որովհետև եթե լավ նկարիչ չլինես, լավ լուսանկարիչ չես կարող լինել, ոչ էլ հակառակը։
Այնպես որ մեկը միսով շահկապված են։ Գիտե օրինակ բանաստեղծությունն էլ է նույնը։ Բարի, եթե բարի զգացողությունը չունենաս, ոնց որ նկարչության մեջ գույնի գծի զգացողությունը չունենաս, դու չես կարող լավ բանաստեղծություն գրել, հնարավոր չի։ Ամբողջությունը։ Եթե ես գույնի զգացողություն չունենայի, ես չէ երկի այնպես, ինչպես երկում եմ, ինչպես Շուշանն է երկում, ոչ թե լավ, այլ Շուշանավարի, որովհետև ես հնչյունի մեջ գույն գիտեմ, ես գտել եմ այդ գույնը։ Ես ուզում եմ մենք զրույցը եզրափակենք բլից հարցերով։ Խնդրեմ։ Ինչն է ձեզ համար հարստությունը։ Իմ երեխաները ինձ համար մեծ հարստություն են, շատ։ Եվ ընդհանրապես հարստությունը չգիտեմ ինչ բան է, ես նյութական հարստությունից ամբողջ կյանքում տեղյակ չեղամ, ինչեւ հիմա էլ չգիտեմ դա ինչ է։ Իսկ ինչն է ձեզ բավարարում։ Հայաստանի օդը։ Լրիվ հերիքում է ինձ։ Որտեղ է սկսվում եւ ավարտվում արվեստը։ Արվեստը սկսվում է ինձ համար, սկսվում է իմ արվեստանոցում եւ ավարտվում է իմ արվեստանոցում միշտ 24 ժամ անընդհատ, անընդհատ արվեստի մեջ է։ Ինչը կարող է ձեզ անսահման երջանկացնել։ Սերը։ Ինչը կարող է ձեզ թևաթափանել։ Բարձ հարց է։ Սերը։ Կա երազանք, որը դեռ չի իրականացել։ Մանկության ժամանակ երազում էի գեներալ դառնալ, դիպես էլ չդառա։ Միշտ երազում էի, որ գեներալ եմ արդեն, ուսադիրներով եւ անպայման շքանշաններով վերադառնում եմ։ Չես դառնալու։ Չէ, արդեն հույսս կտրել եմ։ Մադը մամալ մամաս չկա, մամաս կնաց, որտեղ ես մամայիս համար եմ ուզում գեներալ դառնալ։ Դիպես միշտ երազում էի, որ չի իրականացավ։ Այդ դեպքում իմ հաղորդման վերջին հարցը, որն է ձեր գտնված երազը։ Գտնված երազը հիմա վերագտնված երազը, ոչ թե գտնված, այլ վերագտնված երազը Հայաստանն է ինձ համար, որովհետև ես նորից եկա իմ Հայաստանին, փարվեցի եւ շատ լավ եմ զգում ինձ։ Այսպեսին է Սամվել Սևադան, բուրըն, ստեղծագործ, կնամեծար եւ հետաքրքիր։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ, որ ընդունեցիք մեր հրավերը։ Եթերում գտնված երազներ։